Mai răcan siruțu când șanchiș cea catagri dajan harvațov nader pocruțe zărcvați el. Ine tare caner, iar mai ră herați halfchea închiți. Tor ieri care apră nici ca ghitenc vor oriți mi-o șpiti gâneam, bați cone. Și cum am carută. Căștați ați gâneam ce ghitenc. Բժշկուհի թե դերասանուհի երկար մտորումներից հետո ուսուցչուհի խոսքը դարձավ ճակատագրական եւ նա գնաց դեպի թատրոն ու դեպի բեմ։ Իսկ այսօր նաեւ նկարահանվում է կախվածություն հեռուստանովելում։ Մաղթում եմ նոր լավ տրենդային 10-ին խփող նախագծեր եւ մեր երկրին էլ լավ վիճակ, խաղաղություն, որպեսզի բոլորը հանգիստ խղճով նստեն հեռուստացույցի առաջ եւ նայեն այն ինչ առաջարկում է Էսպային Շանթ հեռուստաընկերությունը։ Շանթ հեռուստաընկերություն, շնորհավոր քո 30 ամյակը։ Ապագա ամուսնուն նա հանդիպեց ուսանողական տարիներին եւ դերասանները 2003 թվականին կազմավորեցին իրենց ընտանիքը։ Ասաց թատրոն չես լինելու։ Եթե մենք իրար սիրում ենք, չես աշխատելու թատրոնում։ Ասացի լավ, քանի որ ես դեռ այդքան սիրահարված չէի թատրոնին, իրան ավելի շատ էի սիրահարված, հաղթեց ինքը, ու ասաց խնդիր չունեմ ես։ Վերջերս նա արժանացավ տարվա լավագույն դերասանուհի մրցանակին, որին հասել է դժվարին աշխատանքի եւ համառության շնորհիվ։ Այսօր միասին կքայլենք Արաքսիա Մելիքյանի կյանքի ուղիներով։ Դիտեք շաբաթ 22:30-ին Շանթ եթերում։ Փորձեք խնայել միմյանց, խնայեք ինքներդ ձեզ։ Ու ապրեք այս կարճ հատվածը մեր տեզերքում լիակատար, երջանիկ, ու ինչ-որ մի բան փորձեք ձեր ժամանակի մեջ լավը դարձնել։